Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ սեպտեմբերի 26-ից հոկտեմբերի 1-ը հյուրախաղերով հանդես էր գալիս Բրյուսելում, Բեռլինում, Կարլսրուեում և Հագայում։ Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանն այսօր ասուլիսում նշեց, որ այդ համերգաշարով Հայաստանը տոնեց իր 20-ամյա անկախությունը Եվրոպայում, բարձր և փայլուն մակարդակի վրա։ Այսօր նույնպես Հայաստանը ներկայանում է Եվրոպայում և շատ ունի շատ բարձր չափանիշ։ Պահանջկոտ գերմանացիներին գոհացնել և ստիպել հոտնկած ծափարել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Գևորգ Հակոբյանի խոսքերով այնքան էլ հեշտ չէ, սակայն ոչ երիտասարդ նվագախմբի պարագայում։ Ունեցանք հնարավորություն Հայաստանի անկախությունը տոնելու դասական երաժշտությամբ, որը ինձ համար շատ կարևոր է, ինձ թվում է բոլորիս համար, քանի որ մենք շատ լուրջ ուրեմն դասական մշակույթ ունեցող երկիր ենք, որով պետք է հանդես գանք, և այսօր աշխարհին ինձ թվում է, թե դա շատ կարևոր է, որի մասին մենք այնտեղ էլ հենց արձագանքներ լսեցինք մեր հայ համայնքի ղեկավարներից, որ մեզ պետք էր, որ ցույց տալ, որ մենք ունենք լուրջ մշակույթ, և մենք շատ ենք տարբերվում ձեր կողմից, ասենք ավելի գերադասվող ազգերից։ Հիացած և չլռող ծափահարություններ շռայլեց Եվրոպան, մեր երիտասարդական նվագախմբին արդեն հրավիրել է մի շարք հռչակավոր փառատոների և համերգների։ Նշենք, որ սեպտեմբերի 26-ին նվագախումբը Բրյուսելում ելույթ է ունեցել վիրտուոզ ջութակահար Սերգեյ Խաչատրյանի և Բրյուսել թագավորական կոնսերվատորիայի պրոֆեսոր ջութակահար Կարեն Հարությունյանի հետ, սեպտեմբերի 27-ին Բեռլինում, սեպտեմբերի 29-ին Կարլսրուեում և հոկտեմբերի 1-ին Հագայում։ Բանախոսները տեղեկացրեցին, որ Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը Եվրոպական հանրության երաժշտական տոն պարգևելուց հետո կնվագի նաև հայ հանդիսատեսի համար։ Հոկտեմբերի 15-ին ժամը 19:00-ին Արամ Խաչատրյան համերգասրահում երիտասարդական նվագախմբի համերգը Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակին նվիրված հարուստ միջոցառումների շարունակությունն է։ Ինչպես նշել Սերգեյ Սմբատյանը, Երևանում համերգ չեն ունեցել 2-3 ամիս, և հոկտեմբերի 15-ին նվագելու են հոգում ես թրթիռով, հատկապես որ մենակատարները աշխարհի տարբեր երկրներից հրավիրված աստվածատուր շնորհով հայ երիտասարդներ են։ Ինչպես նշել Սերգեյ Սմբատյանը, այս համերգով իրեն կփակեն Հայաստանի 20-ամյակին նվիրված համերգաշարը։ Անի Մարկոսյան, Արման Գրիգորյան, Սլաքեմ։